Այսօրեն երբ Հայաստանում բոլորը մտահոգված են կորոնավիրուսի տարածմամբ եւ քայլեր են ձեռնարկում հնարավորինս արագ հաղթահարելու ստեղծած իրավիճակը, սոցիալական ցանցերում գերակտիվ վիճակ է։ Հայկական շոու-բիզնեսի մի մասը խորհրդավոր լռում է, մի մասը թեմային համահունչ լինելու համար բժշկական դիմակներով նկարներ են հրապարակում։ Ավելի հոգատար հայտները քաջալերով խոսքեր են գրում ու փորձում մի փոքր դրական գույն ավելացնել։ Շոու-բիզնեսի կայքի ծրույցում հայ հայտները խոստովանեցին, թե ինչպես են վերաբերվում ստեղծած իրավիճակին եւ ինչպես են պայքարում կորոնավիրուսի Սիտե։ Անի Քրիստինով այս պահին Ամերիկայի մեծ ազգանգներում է անկեղծացել, որ անգամ չի նշել ծննդյան օրն ու իր կարծիքը հայտնել կորոնավիրուսի հանդեպ մարդկանց դրական ու նաև ոչ ադեկվատ վերաբերմունքի մասին։ Շատ զգույշ եմ, անգամ 34-ամյա կստամն եմ նշել հայրիկիս ու սիրելի շանս հետ։ Այս երկուսն իմ իմունային համակարգը միշտ բարձր եմ պահում, էլ չեմ խոսում տրամադրությանս մասին։ Ինչ տանը փակի տակ մնանը գնումներ կատարել եմ, բայց պետք է խոստովանեմ, որ ոչ ագահապար։ Ինչ շատ հաճելի է տեսնել, որ Իտալիայում այս հարցի շուրջ վերաբերմունքն այդքան դրական է։ Եկեք չմոռանանք, որ վարակվածների թիվ նրանց մոտ ամենամեծն է։ Եվ շատ ցավալի է տեսնել հայերի անմարդկային ծեծկտուկը, եթե կարելի է այսպես ասել։ Հույսուն եմ, որ սա էլ կանցնի, սա փորձություն է, որպեսզի ևս մեկ անգամ վերարժեքավորենք մեր կյանքն ու մարդ աստվածին լուրջ վերաբերվենք։ Եկչինի Անահիտ Չաբազյանը կիսվեց կորոնավիրուսից պաշտպանվելու հետաքրքիր տարբերակներով։ Տաննենք ու շատ հաճելի հանգստյան օրեր ենք անցկացնում։ Պայքարում ենք բնական միջոցներով՝ խնկարկում, սխտոր, օղի եւ բարձր տրամադրություն։ Լավ է, որ ամբողջ աշխարհում տարածվեց ինֆորմացիա այդ թեթև վիրուսի մասին, ինչի շնորհիվ հիմա մարդիկ ավելի զգոն, խնամված, ուշադիր եւ միշտ լվացված կլինեն։ Սա օրինակ է, որ պետք է հետևել բոլոր վիրուսների դեպքում։ Հաղորդավարուհի Մարինա Գրեկի տարբերությունն ու սայթների այս օրերին կարանտինի մեջ չի գտնվում եւ պարտաճանաչ կերպով գնում է աշխատանքի։ Ամենից շատ ռիսկային գոտում հենց նա է գտնվում ու խոստովանում է, ինչպես է կարողանում պաշտպանվել կորոնավիրուսից։ Խորհուրդ են տալիս բոլորին տեղեկացված լինել, չհետևել եւ չհավատալ կեղծ լուրերին, զգոն լինել, անլուրջ վերաբերվել, բայց եւ խոճապի չմատնվել։ Իսկ Հալա Լևոնյանը խոստովանեց, որ տանից առհասարակ դուրս չի գալիս, տանից դուրս ենք գալիս հազվադեպ, իսկ երեխաներին ընդհանրապես դուրս չեն գալիս, պահում են հիգենայի կանոնները, հյուր չեն գնում ու չեն գտնում, օգտագործում են ալկոգել եւ օճառներ։ Տոնը միշտ մաքուր ենք պահում, չնայած միշտ էլ այդպես է եղել, պարզապես հիմա ախտահանմանը առանձնահատուկ ուշադրություն ենք դարձնում։ Ագահաբար գնումներ չենք կատարում, պարզապես երեխաների սիրելի մթերքներից մի փոքր ավելի շատ ենք գնում։ Անհանգստանալ իհարկե պետք է, սակայն խոճապի մատնվելու կարիք չկա, որովհետև դա ավելի շատ լարվածություն կմցնի։